Jova Urđan, Volcek. Esorva Yertete Sakinç, Lavner, Energetikayov, Li Aşkuş, Bolora Sirarhet, Miat Yertarecink, Gnacink Sranc Asetink, Vor Irank, Vor Varçapeti Atora Zavta Zanzı, İravunk Çuni, Hayastani Harapetutyan Anunits, Hay Jovorti Anunits, Որևէ փաստաթուղթ ստորագրելու կամ որևէ պայմանավորվածություն ձեռք բերելու։ Կրկին ասում ենք, սրա կողմից որևէ համաձայնություն, որը ձեռք կբերվի այս օրերին, մեր համար լեգիտիմ չի եւ մենք դա չենք ընդունելու։ Ժողովուրդ, ինչ մի հետաքրքիր իրավիճակա տեղի ունենում ես մեր պայքարում։ Այլևս ոչ թե հարթակն է մարդկանց բերում հրապարակ, այլ ժողովուրդը, մարդիկ դուրս են գալի եւ ստիպում են մեզ բոլորիս պայքարել եւ գնալ մինչեւ հաղթանակ։ Հաղթանակը անխուսափելի է, հաղթանակը առաջի շատ կարճ ժամանակում լինելու է։ Պետք է չհիասթափվենք, պետք է մեկ բռունցք լինենք ու գնանք առաջ։ Սիրելի ժողովուրդ, այսօր առավոտյան փոքր աղջիկս 2 տարեկան է, շորերն էր հագնում, Արցախի դրոշը տեսավ կպցրած է իր շորի վրա, ասեցի, աղջիկ ջան, ես ի՞նչ է, ձեռքը սենց բարձրացրեց, ասեց, առանց Թուրքի Հայաստան, ի՞նչ եմ ուզում ասեմ, անգամ փոքր երեխեքը հասկանում են, որ մենք հայերս պայքարում ենք մեր երկրի համար, մենք չենք պայքարում բացառապես Արցախի հայկական մնալու համար, այդ հարցը ամենակարևորներից է, բայց այս մարդիկ որոշել են ողջ Հայաստանը տանեն թրքացման, թույլ չենք տալու, որ Հայաստանը թրքանա, թույլ չենք տալու, որ Հայաստանը Թուրքի առաջ կզած ապրի եւ սրանց վրընդելու ենք ու կառուցելու ենք մեր երազած հայրենիքը։ Առած Թուրքի Հայաստան, առած Թուրքի Հայաստան, առած Թուրքի Հայաստան։ Սիրելի ժողովուրդ, այսօր Իշխանը Սաղաթելյան այս հարթակից ասեց են կարևորագույն կետերը, որի մասին մշտապես խոսում են, ասում են, ընդդիմությունը ծրագիր չունի, ընդդիմությունը օրակարգ չունի, ոչ չունենք, ծրագիրել ունենք, օրակարգել ունենք, ուղղակի սրանք կարճած մնալով իրանց աթոռներից բոլորին մոլորեցնում են, բայց տեսնում եք այսօր երթի ընթացքում, ողջ օրվա ընթացքում մարդիկ ինչպես են մեզ ողջունում, գրեթե չկա մեկ մարդ, ով չի ողջունում երթի մասնակիցներին, ով չի ողջունում համազգային շարժման մասնակիցներին, սա իրապես համազգային շարժում է, սա հայկական շարժում է եւ շատ կարճ ժամանակ հետո մենք ունենալու ենք արդյունք։ Սիրելի ժողովուրդ, հոգնել չկա, հաղթանակը շատ մոտ է, միություն, պայքար, հաղթանակ, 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 միություն, պայքար, հաղթանակ,